Ֆրանսերեն 3-րդ դասարան դաս 45 Սսոն սրանք են Ժ ուն բալ ես ունեմ գնդակ Ս մաբալ սա իմ գնդակն է Ժ դե բալ ես ունեմ գնդակներ Սսոն մե բալ սրանք իմ գնդակներն են Ս սա է Ժ ըն քրեյոն ես ունեմ մատիտ Ս մոն քրեյոն սա իմ մատիտն է Ժ դե քրեյոն ես ունեմ մատիտներ Սսոն մե քրեյոն սրանք իմ մատիտներն են Մ իմ Տ քո Ս նրա Մ Տ Ս օգտագործում ենք այն դեպքում երբ դրանունները եզակի են իսկ առարկաները որոնք պատկանում են նշված անձանց հոգնակի են օրինակ իմ կանոնները քո գնդակները նրա մատիտները Էթխը լինել Էթխը բայը նույնպես անկանոն է Եվ ֆրանսերենում բավականին շատ օգտագործվող բայերից մեկն է։ Պետք է անգիր սովորել խոնարհման տարբերակը։ Je suis, tu es, il est, elle est. Nous sommes, vous êtes, ils sont, elles sont. Ես եմ, դու ես, նա է, մենք ենք, դուք եք, նրանք են։ Je suis en classe. Ես դասարանում եմ։ Tu es à ta place, դու քո տեղում ես. Il est à l'école, նա դպրոցում է. Elle est avec Nicole, նա Նիկոլի հետ է. Nous sommes au jardin, մենք պարտեզում ենք. Vous êtes avec Martin, դուք Մարտենի հետ եք. Ils sont chez Louise, նրանք Լուիզի մոտ են. Elles sont chez Denis, նրանք Դենիսի մոտ են. Ma famille, իմ ընտանիքը. Ma famille est grande. Իմ ընտանիքը մեծ է. Nous sommes six. Mon grand-père, ma grand-mère, mon père et ma mère, mes sœurs et moi. Մենք վեցն ենք. Պապիկս, տատիկս, հայրիկս ու մայրիկս, քույրերս եւ ես. Mon père et ma mère sont mes parents. Հայրս եւ մայրս իմ ծնողներն են. Mon grand-père et ma grand-mère sont mes grands-parents. Իմ պապիկն ու տատիկը իմ մեծ ծնողներն են։ Իլ նը թխավայ պա, նրանք չեն աշխատում։ Mon grand-père cultive des fleurs dans le jardin. Պապիկս աճեցնում է ծաղիկներ պարտեզում։ Ma grand-mère tricote. Տատիկս գործում է։ Mon père est docteur. Հայրիկս բժիշկ է։ Իլ թխավայ à la polyclinique. Նա աշխատում է պոլիկլինիկայում։ Ma mère est ingénieur. Մայրս ինժեներ է։ Էլ թխավայ à la fabrique. Նա աշխատում է գործարանում։ Մեսյոր et moi nous sommes écoliers. Քույրերս եւ ես դպրոցականներ ենք։ Վարժություն 1. Կոմպլետ։ Լրացրեք։ Mon père et ma mère sont mes parents. Հայրս եւ մայրս իմ ծնողներն են։ Mon grand-père et ma grand-mère sont mes grands-parents. Տատիկս եւ պապիկս իմ մեծ ծնողներն են։ Mon père est docteur. Հայրս բժիշկ է։ Ma mère est ingénieur. Մայրս ինժեներ է։ Mon père travaille à la polyclinique. Հայրս աշխատում է պոլիկլինիկայում։ Ma mère travaille à la fabrique. Մայրս աշխատում է գործարանում։ Ma sœur et moi nous sommes des écoliers. Քույրերս եւ ես դպրոցականներ ենք։ Je suis écolier. Ես դպրոցական եմ։ Վարժություն 2. Regarde le dessin. Pourquoi ils sont dans la lettre Y? Նայիր նկարներին։ Ինչու են դրանք Y տարի մեջ։ Պոլիկլինիկ, ժիմնաստ, լեզը, բիսիկլետ, պեի, քրեյոն, ստիլո։ Բոլոր բառերի մեջ ունենք Y հնչյունը։ Վարժություն 3. Complète avec être et met dans les phrases en bon ordre. Լրացրեք այդ խբայի խոնարհված տարբերակով եւ կազմեք նախադասություններ։ Nous sommes à l'école. Մենք դպրոցում ենք։ Vous êtes avec Nicole. Դուք Նիկոլի հետ եք։ Je suis écolier. Ես դպրոցական եմ։ Rose est chez Lucie. Rose Lucie-ի հետ է։ Tu es écolier. Դու դպրոցական ես։ Il est à la maison. Նա տանն է։ Pierre est ici. Pierre-ը այստեղ է։ Elle est chez Simon. Նա Սիմոնի մոտ է։